Կատաղի մարտերը շարունակվում են Սիրիայում եւ ոչ կառավարությունը, ոչ էլ ապստամբները որոշի չախտանակի չեն հասել։ Փորձագետներից շատերը գտնում են, որ ավելի դժվար է լինելու հաջորդ փուլը։ Լոնդոնի տնտեսագիտության դպրոցից մերձավոր արևելքի փորձագետ Ալի Աբրահիմի համոզմամբ ավելի հավանական է թվում, որ վարչակարգի փլուզման դեպքում կունենանք ավելի վատ դրություն։ Սիրիան տարանջատված է Սուննի եւ Շիա մահմեդականների, տարբեր աղանդների, իսլամիստական գրոհայինների եւ ազատականների էթնիկ խմբավորումների միջև։ Բրահիմի նկատի ունի Իրանի շիական իշխանությունը, որն աջակցում է Սիրիայի Ալավի առաջնորդներին։ Ալավիտները մեծացնում են իրենց ազդեցությունը Լիբանանում, Սաուդյան Արաբիայում եւ ծոցի այլ երկրներում, որոնք ցանկանում են տեսնել Սուննի առաջնորդով Սիրիայի եւ Թույլ Իրան։ Դրանից բացի արևմտյան իշխանությունները ցանկանում են տեսնել ազատ ժողովրդավարական Սիրիա, մինչդեռ Ռուսաստանը ցանկանում է պահպանել իր ազդեցությունը երկրում։ Սակայն արաբ-բրիտանական ըմբռնման խորհրդից Քրիս Դոյլն ասում է, որ Սիրիայի քաղաքացիական պատերազմի ձգձգումը անխուսափելի չէ, եթե տարբեր ներքին և արտաքին դերակատարներ համոզվեն, որ իրենց շահերը կպաշտպանվեն։ Նրա կարծիքով անցումային գործընթացի դեպքում որոշ հնարավորություն կլինի, որ Սիրիան այս մահացու ճգնաժամից դուրս գա ապագայի որոշ ծրագրերով։ Սրան հասնելու համար, սակայն, անհրաժեշտ է համաձայնության գալ ամենակարևոր հարցի շուրջ. արդյոք նախագահ Ասադն անմիջապես հրաժարական կտա, թե կմնա առնվազն անցումային շրջանում։ Իսկ սա էլ նշանակում է, որ սիրիացիները հավանաբար դեռևս մի քանի ամիս ներգրավված կլինեն քաղաքացիական մարտերի մեջ, անկախ այն բանից, Ասադը իշխանությունում կլինի, թե ոչ։ Արսեն Խարությունյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։